Մենք շարժվում ենք առաջ ու շարունակում բարի լույս հայերը Փանարմենյանի եթերում, այս պահին ուղիղ տեսակապի հնարավորություն կա մի հայուհու հետ, հայ կնոջ հետ, ով Միացյալ Նահանգներում բնակվելով պատերազմի ողջ ընթացքում ակտիվ կերպով մասնակցում էր Բողոքի ամենատարբեր ակցիաներին, այժմ նա իհարկե իր աջակցությունը ցուցաբերելու նպատակով Հայաստանյան այցելություն է իրականացրել և միաժամանակ իհարկե փորձում է օգնել այն մարդկանց, ովքեր տուժել են Արցախյան պատերազմի ընթացքում, հայ զինվորներին, ովքեր հաշմանդամ են դարձել ու նաև հավանաբար ընտանիքներին, ովքեր այս ընթացքում ունեն մի շարք խնդիրներ։ Միացյալ Նահանգների մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հայկական կազմակերպություններից մեկի ղեկավար մարմիններից մեկն է այժմ մեզ հետ կապի մեջ, Անուշ Մուրադյանը։ Բարի առավոտ, Անուշ, շնորհակալություն կապի դուրս գալու համար, բարի երեկո հայաստանյան ժամանակով։ Ինչպես ես, ինչ իրավիճակ է, ինչ հոգեվիճակ է այժմ Հայաստանում տիրում։ Հոգեվիճակը, ինչ ասեմ, ես երևի մի քիչ որ շուտ գայի պատերազմից անմիջապես հետո ավելի դժվար կլիներ բնականաբար, հիմա ժողովուրդը ավելի շատ փորձում է պոզիտիվ մնալ, փորձում են իրենց հարցերը լուծեն, փորձում են դրական մտածեն, դրական պահեն իրենց, ավելի մի փոքր կասեի, ավելի հեշտ է, քան պատերազմից հետո ժողովրդի հետ հիմա շփվելը։ Ճիշտ է, շատ տխուր է իրավիճակը, շատ ստրեսային է։ Անուշ, մենք իհարկե չենք շտապում ենթադրություններ անել, երբ Instagram-ով կամ Facebook-ով տեսնում ենք, թե ինչպես է Երևանցին իրեն պահում, իբրև թե ոչինչ չի եղել, ինչպես են օրինակ Նոր տարուն հյուրանոցներն ու սրճարանները, ռեստորանները ամբողջությամբ զբաղված, ինչպես են անընդհատ երիտասարդները հրապարակումներ անում այս կամ այն սրճարանից, այստեղ մարդիկ մի փոքր առավել այսպես պահպանողական են այդ հարցին նայում, և ես հասկանում եմ և մեծամասամբ կիսում եմ նաև նրանց դժգոհությունները, որոնք հաճախ այդ թեմայի վերաբերյալ հնչում են, բայց այդ ամենը ավելի լավ հասկանալ կլինի, ինձ թվում է, Հայաստան մեկնելով, այդ կոմոտ միջև մեկնելը, երբ դու տեսնում էիր այդ հրապարակումները, արդյոք նման մեղադրական տրամադրություններ կային, և արդյոք հիմա Հայաստանում հասկացել ես դրա պատճառը։ Նայր Մհեր ջան, այսպես ասեմ, ամեն տեսակի մարդ կա բնականաբար, հա, մարդ կա, որ բարեկամ չի կորցրել, հարևան չի կորցրել, մի քիչ իրենց համար կյանքը իր բնականոն ճանապարհով հունով է գնում, մարդկանց մեղադրելու չի, բայց շատերը կորցրել են շատերին ու այնքան էլ այդ վիճակը այդպես չի, հա, որ մարդիկ չեն մտածում, չեն հուզվում, անհոգ են, սրճարան, հա, սրճարաններում մարդիկ կան, ռեստորաններում կան, օտարներ շատ կան, ես ինքս մի երկու անգամ հաջողացրել եմ գնամ այս բիզի սկեջուլիս մեջ, բայց չէ, մարդիկ տխուր են, մտազբաղ են, շատ հոգսեր ունեն, ապրելու մեծ խնդիր ունեն։ Կրկին չմեղադրելով և կրկին գնահատականներ չտալով, պարզապես հասկանալ ցանկանալու փորձով։ Հարցնեմ հետևյալը, հիմա երբ կան ցավոք հաշմանդամ հայ տղաներ ու նաև մեծահասակներ, ովքեր պատերազմի ընթացքում հանուն հայրենիքի վնասներ կրեցին, ֆիզիկական որոշ իհարկե խնդիրներ ունեցան, առողջական հաշմանդամ դարձան, հաշմվեցին, թվում է, թե հասարակությունը պետք է այսօր մտահոգված լինի այդ երկու խմբի մարդկանցով, գերեվարված հայերով և հաշմանդամ դարձած նրանց համար, մեզ համար, բոլորիս համար, մեր հայրենիքի համար, այդ մտավախության, ներողություն, այդ մտահոգության մթնոլորտը արդյոք Հայաստանում դու զգում ես։ Նայեք Մհեր ջան, բոլորն էլ մտահոգված են, ես հիվանդանոցներ եմ գնացել, շատ տարբեր նախարություններ, կառույցներ, բոլորը բնականաբար մտահոգված են, ես ուզում են օգնել մեր վիրավոր զինվորներին, մահացածների ընտանիքներին, թե կլինի տեղացի, թե կլինի ես ինպես մարդ, հա, դրսից, Ամերիկայից, ռուսկան, չէ, բոլորն էլ մտահոգ են, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա, Մհեր ջան, մարդիկ գնացել են պատերազմ, հա, ողջ առողջ Փառք Աստծո կան, որ հետ են եկել, բայց այդ մարդիկ կորցրել են իրենց աշխատանքը, կորցրել են իրենց բիզնեսը, շատ խնդիրներ կան, միայն վիրավորով և վիրավորները չի, որ օգնության կարիք ունեն այս պահին մահացածների ընտանիքը, խնդիրներ շատ կան, այսպես ասեմ, մենք
աշխատանք ունենք դեռ երկար անելու իրար հետ։ Աշխատանքի մասին, Անուշ, ինչ նպատակով, ինչ նախագծով դու մեկնեցիր Հայաստան եւ ինչ ես հասցրել տեսնել, ինչ ես հասցրել անել այս ընթացքում։ Աշխատանքներս, դե ինչպես դու ինձ արդեն գիտես, ես զբաղվում եմ մարդու իրավունքի պաշտպանի, մենք ունենք US Armenian Council for Human Rights, հա, Կալիֆոռնիայում եւ դե արդեն հեռախոսով շատ էինք աշխատում Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակի հետ, բայց անձամբ առիթ չէր եղել իրենց հետ հանդիպելու, որտեղ գերիների հարցով, ասենք կամպեյններ ունենք, որ իրար հետ անում ենք, ռիպորտներ ունենք, այդպես հետևյալներ. Հանդիպել նրանց, Արտակ Զելյանյան, Արման Թաթոյան, Զարեսինանյան, շատ-շատ հանդիպումներ եմ ունեցել. Եվ հիմնական իմաստը իմ թիմը եւ ես հիմա աշխատում ենք մի մեծ պրոջեկտի վրա, որը կոչվում է merzinvor.org, ինքը լինելու է շուտով, հույսով եմ մի շաբաթ արդեն կվերջանանք, ինքը լինելու է պլատֆորմ, որտեղ գրանցվելու են բոլոր մեր զինվորները, թե մահացած, թե վիրավոր, թե կամավոր, եւ կգրանցվեն մեր բոլոր սպոնսորները, որպիսի ոչ մի զինվոր չմնա անտեսված, հա, որտեվ մի պա հասկացանք, որ մի զինվորի օգնում է մի 10 հոգի, եւ զինվորներ կան, որ ոչ մեկ օգնություն չի ցուցաբերել, պարզապես չիմանալով զինվորի տեղը, հա։ Սա էս միտքը մեր մեջ ծագեց իմ ու եւ իմ թիմի, հիմա մենք աշխատում ենք այդ պլատֆորմի վրա, ու մեզ վալենտիրներ են իհարկե պետք գալու Հայաստանից, իմ առաջի այցի հենց ամբողջ իմաստը դա էր, որը ծրագիրը իրականացնենք, ու հաջողվելու է։ Մարդու իրավունքների Հայաստանյան գրասենյակի և մասնավորապես Արման Թաթյանի աշխատանքը իսկապես հիացմունք է առաջացնում առաջին իսկ պահից, երբ պատերազմը ավարտվեց և տեղեկատվությունը արդեն հասանելի դարձավ հանրությանը, Սյունիքում սյունեցիների սահմանային խնդիրներից, մինչև այսօր նա խոսեց լրագրողների հետ գյուղացիների ունեցած սահմանային դարձած գյուղերում արոտավայրերի և նրանց իհարկե տարածքային խնդիրների վերաբերյալ, գերիների հարցերով ինձ թվում է իմ տպավորություններով, իսկ իմ տպավորությունները հիմնավորված են, քանի որ ես ամբողջությամբ տիրապետում եմ լրահոսին, երևի թե միակ մարդը, որ այդ երկրում զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանն է, և նա մի րոպե անգամ չի դադարում աշխատել, մի րոպե անգամ չի լռում, և թվում է, թե ամբողջ այդ բեռը նրա ուսերին է, մինչդեռ նա պետք է միջնորդ և այդ ամենը համակարգող կողմը լիներ իշխանությունից հետո, սակայն նրա ձեռքում է իրավիճակը, ինչը հույս է հայտնում, որ եթե մի օր այդ հարցը լուծվի, ապա նրա շնորհիվ է լուծվելու, միջազգային ատյաններում նա բազմաթիվ աշխատանքներ է իրականացնում, այնպես կգնահատես նրա հետ համագործակցությունը, և քանի որ նա հազվադեպ է հարցազրույցներ տալիս, մենք հնարավորություն չենք ունեցել հասկանալու, թե ինչպիսի մարդ է նա, ինչպիսի մասնագետ է նա, ինչպիսի աշխատանքներ են իրականացվում հենց մարդու իրավունքների Հայաստանյան գրասենյակում։ Ասեմ այսպես, ուրեմն ժամանակի առումով, քանի որ Արմանը շատ զբաղված է և իմ գրաֆիկն էլ ահա որ հագեցած են հանդիպումը, ես Արմանի հետ անձնապես դեռ չեմ հանդիպել, Արտյոմ Սեթրակյանի իր ասիստենտի հետ հանդիպեցինք, մի հրաշալի անձնավորություն, մենք շատ մի երկու ժամ երևի ավել հանդիպում ունեցանք, զրուցեցինք, քննարկեցինք, ես պատմեցի մեր նախագիծներից, թե մենք ինչպես ենք զբաղվել գերիների հարցով, նամակներ ենք հղել Պուտինին և Ալյատյաններին, իրենք պատմեցին, Արտյոմը պատմեց իրենք, դե ես արդեն գիտեի իրենք ինչով են զբաղված, շատ գովելի է, ես կարող եմ ասել շատ հիացած եմ իրանց organized լինելուց, հա, որը որ շատ քիչ է հանդիպում այս օրերին մեր Հայաստանի, մի քիչ չեմ ուզում ասեմ որտեղ, բայց մի քիչ unorganized ենք մենք ինքներս, բայց իրենք շատ organized, շատ գրագետ, շատ սրտացավ, շատ թեմաների մասին խոսեցինք, շատ բողոքների մասին, շատ ռիպորտներ ունեն իրանք, շատ, որ մենք հիմա արդեն իրար հետ կիսվելու ենք, մենք մեր ռիպորտները իրանց ենք տալու, իրանք իրանց ռիպորտները մեզ են տալու, մենք համագործակցելու ենք, դե բնականաբար մենք երկուսս եկանք այն հեզրահանգման, որ երկկողմանի աշխատանքը Ամերիկայից և Հայաստանից, հա, մարդու իրավունքի պաշտպանի pressure-ը ավելի շատ կլինի,
եթե համագործակցենք, քան ամբողջ բեռը մենք թողնենք իրանց վրա։ Այդտեղ մենք համակարծիք ենք ու մեր համագործակցությունը շատ ինձ թվում է ավելի ուժեղ կլինի ու հույսով ենք մենք երկուսս էլ, որ գերիների հարցը իրոք հնարավորինս կլուծվի եւ նրանք հետ կկանտուն, որտեղ բոլորիս մտահոգությունը հիմա դա է։ Արդյոք քննարկումներ կան հասարակության հանրության մեջ կարևորության գերիներին մեկ օր առաջ, մեկ օր շուտ Հայաստան վերադարձնելու, այլ չսպասելու լավագույն դեպքում երկրի գործող իշխանությունների նախընտրական քարոզարշավի ընթացքում որպես օգուտ դրանից այդ օգտագործել այդ հանգամանքը, որովհետև որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ հավանական է, եթե լինեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ապա նրանց ետ բերելու գործոնը կարող է օգտագործվել նաև երկրի գործող իշխանությունների կողմից որպես նախընտրական քարոզարշավի դրական միավոր։ Արդյոք հասարակությունը հասկանում է, որ այդ ժամանակը, որը մենք կորցնում ենք, ամեն վարկյան ավելի դժվար է դարձնում նրանց ետ բերելը և ավելի մեծ է դարձնում նրանց տառապանքներն ու չարչարանքները Բաքվում։ Նայ Մհեր ջան, այսպես ասեմ, իմ զգացածով, իմ հասկացածով, իմ տեղեկացված լինելով, ինձ թվում է, թե ժողովուրդը, թե կառավարությունը, կապ չունի որ նախարարությունը, որ լեվելի վրա, բոլորն էլ ուզում են մի վարկյան շուտ այդ երեխեքը տուն գան։ Ես Արտակ Զելյանյանի հետ էլ հանդիպեցի, ինքը շատ մեծ գործունեություն ունի, շատ client-ներ ունի, հա, ինքը attorney է, ինքն էլ նույն մի օր առաջ, բոլորը սպասում են, որ մի օր առաջ այդ երեխեքը տուն գան, այսինքն ես չզգացի, որ ինչ-որ ենթատեքստ կա այդտեղ, ինչ-որ տարբեր մտքեր կան, բոլորը ցավում են, այսպես ասեմ, բոլորը սպասում են, հիմա այդ 23 հատ երեխա, 23 երեխայի լիստը դուրս եկավ, հա, որ պետքական, բայց դեռ չեն եկել երեխեքը, դեռ չկան, տեղեկություններ ունենք, որ բոլորն էլ ողջ են, առողջ են, փառք ես Տեր Աստված, բայց դեռ ժամ կետ օր կոնկրետ չունենք, որ երեխեքը պետքա հետ կան, երբեն հետ գալիս, այսինքն բոլորը, չգիտեմ, ոչ մի շահադիտական չեմ կարծում, ինչ-որ մեկի մտքով, ո՜, այս այն, բոլորն ուզում են երեխեքը վաղը տուն գան, այսօր տուն գան, ինձ տենց ա թվում։ Շնորհակալ եմ Անուշ, մենք քեզ հրաժեշտ չենք տալիս, ընդամենը 1-2 րոպեով կամ 2-3 րոպեով ընդհատվենք կարճատև գովազդային դադարով, որից հետո կշարունակենք զրուցել Անուշ Մուրադյանի հետ, ով բնակվում է Միացյալ Նահանգներում, այստեղ իրականացնում է հանրային աշխատանքներ, և այժմ նա Հայաստան է մեկնել, որպիսի օգնություն ցուցաբերի այն զինվորներին կամ այն անձանց, ովքեր տուժել են Արցախյան պատերազմի ընթացքում։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք կվերադառնանք։ Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը, զրուցում ենք շարունակաբար Լոս Անջելեսա բնակ Անուշ Մուրադյանի հետ, ով այժմ գտնվում է Երևանում։ Անուշ, այս ընթացքում իհարկե վստահ եմ, դու հասցրել ես լինել հիվանդանոցներում, այն վայրերում, որտեղ բուժօգնություն են շարունակաբար ստանում նաև նախկին զինծառայողները, կամավորական անձինք, ովքեր մեկնեցին Արցախյան պատերազմին և ցավոք իհարկե ձեռք բերեցին խնդիրներ կամ շարժական տեղաշարժման խնդիրներ, հաշմանդամ դարձան։ Այ ինչ ես տեսել, արդյոք նրանց պատշաճ բուժօգնություն ցուցաբերվում է, արդյոք նրանք պրոտեզավորման ընթացքը մեկնարկել են, ինչպիսին է իրավիճակը այդտեղ։ Դես է, առաջինը ճիշտ ասած, որ մենք օքեյ, Ալբերտ Գրիգորյան, մենք իր հետ գալու հետ կապված նամակներ էինք ուղարկել, ոնց որ Ալբերտը մեր համար դարձել էր անձնական, հա, Պուտինի նամակ ուղարկեցինք ու փառք Աստծո ինքը հետ եկավ, հիմա մեր աջակցությունները նաև Հայաստանի մարդու իրավունքի պաշտպանի, բոլորով միասին աշխատեցինք, Ալբերտը որ եկավ, ես շատ էի ուզում իրեն տեսնել այդ երեխային, գնացի ICU, հա, վերակենդանացման բաժին, որտեղ չէին թողում, բայց ծնողները մի հրաշք ժողովուրդ խնդրեցին բժշկին, ասեցին, գիտեք, այս աղջիկը Ամերիկայից եկել, կարող եք թույլ տալ, թույլ տվեցին։ Ինչ ասեմ, լավ են վերաբերվում զինվորներին, շատ լավ են վերաբերվում, բժիշկները լավն են,
ամեն ինչ անում Te են դա հասկանալի է որ լավ են վերաբերվում եւ հակառակ պարագան տարօրինակ ու զարմանալի կլիներ բայց արդյոք պատշաճ բուժօգնություն կա արդյոք նրանք ապակինման փուլում են արդյոք պատշաճ չգիտեմ բուժ տեխնիկա կա ինչ իրավիճակ է այդ առումով մտա գնացի ICU, հա, վերակենտման վերակենտանացման բաժին, որը որ մեր մոտ Ամերիկայում եմ տեսել, բնականաբար լրիվ տարբեր մի բան էր, իմ տեսածը չէր ավելի հասարակ էր, ինձ թվում ավելին էի սպասում։ Դե հիմա, այսպես ասեմ, Ալբերտի ոտքերը ցրտահարված են, պետք է կտրեն։ Տղան չի համակերպում բնականաբար այդ մտքի հետ, իր ծնողները իրան փորձում են ոգևորեն, նույն ժամանակ ուրիշ երեխաներ կային, որ արդեն կտրել էին ոտքերը, մեկը կարթե, դե գիտես արդեն, Մհեր ջան, ամեն մեկի մոտ մի խնդիր կա, հեշտ չի, պրոտեզավորման համար դեռ խոսելը ինձ թվում է մի փոքր շուտ է, որտեղ բժիշկների հետ որ խոսեցի, ասացին դեռ ապակին պետք է ապակինվեն, պետք է վերքերը լավանան, չէ ինչ-որ ժամանակ է պետք մինչև պրոտեզավորում։ Հիմա պրոտեզավորման մասին մենք գիտենք, որ Սփյուռքում էլ մեր մոտ շատ ակտիվ զբաղվում են, թիմեր կան, որ հատուկ պրոտեզավորումով են զբաղվում, անգամ իմ իմանալով կամ միտեղ, որտեղ էստեղ արդեն պատրաստում են պրոտեզ Հայ ամերիկյան բժիշկների ասոցիացիան է, որը հենց պատերազմի ընթացքում էլ առանց որևէ հայտարարությունների, առանց որևէ այսպես ամպագորգոր բարերի մեկնեց ու արեց իր աշխատանքը և այժմ իհարկե իրենց ունեցած հնարավորություններով հանգանակված Լոս Անջելեսի հայության, ամերիկահայության շրայլ այսպես ասած հանգանակության շնորհիվ այժմ նրանք այդ աշխատանքները փառք Աստծո իրականացնում են, բայց դա բավարար չէ ամբողջ այսպես ճգնաժամը հաղթահարելու և հավանաբար դա պետք է լինի շարունակական Եվ միաժամանակ նաև որոշ ժամանակ անց այդ պրոտեզները պետք է փոխվեն, որովհետև երիտասարդ են, հաշմանդամ դարձած մեր հայ տղաները ու մարմինը ձևափոխվում է, պրոտեզները փչանում են կամ համապատասխան չափի չեն լինում։ Մի խոսքով սա իսկապես ամենա նուրբ թեմաներից է և ամենա հետևողական աշխատանքն ու վերաբերմունքն է պահանջում։ Նաև Վստահ եմ, որ հասցրել ես տեսնել ընտանիքներ, ովքեր ունեն ֆինանսական խնդիրներ, ճգնաժամային, տնտեսական, ֆինանսական իրավիճակում են, մարդիկ, ինչպես դու նշեցիր զրույցի սկզբում, կորցրել են աշխատանք, բիզնես կամ ընտանիքում աշխատող ուժը, այդ առումով ինչ է կատարվում։ Դժվար է, Մհեր ջան, շատ դժվար է, ասեմ, քաոս է։ Ճիշտ եմ ասում, քաոս է, ես մեկ-մեկ անկեղծ զարմանում եմ ու իրենց հարցնում ասում, լավ դուք ոնց եք ապրում, ոնց եք ապրում, ասենք հրամանատարը, հա, ունի երեք երեխա, վիրավոր ամբողջ մարմինը, ինքը միակ աշխատող ուժն ա եղել, կինը տաննա, չի աշխատում, երեխաները փոքր են, այս մարդը հրամանատարի չի կարում էլ աշխատի, աշխատանքն է կորցրելը։ Մյուս հրամանատարին գիտեմ, մարդը իր բիզնեսը թողեց, իր ընկերներով գնացին, ինքան կամավորներն էին, գնացին, ընկերները զոհվել են, ինքը հազիվ փրկվել է, հետ է եկել, բիզնեսը չի աշխատում, հա, չկա, երկու-երեք ամիս էլ արդեն բիզնեսը չկա, իսկ մարդը վարկերի տակ է, ինչ պետք է անի։ Անուշ, եւ ինչ մասշտաբի աշխատանքներ եք դուք կարողանում իրականացնել, այսինքն ինչ օգնություն եք դուք կարողանում ցուցաբերել մեղմելու համար իրավիճակը գոնե մի քանի ընտանիքներում կամ մի քանի տասնյակ կան արդեն շոշափելի դրական արդյունքներ այդ առումով։ Մհեր ջան, մենք սերտ համագործակցում ենք ամերիկյան non-profit getaway company-ի հետ, ում ներկայացուցիչը Հայաստանում Նարեն է, իրենք արդեն զբաղվում են անապահով ընտանիքների, ինչի համար գնացինք Զարես Սինանյանի մոտ, որտեղ մենք այդտեղից, հա, Ամերիկայից ուղարկվում էր օգնություն, օգնությունը գալիս էր, հասնում էր Հայաստան ու մտնում էր Մաքսատուն ու պրոբլեմ։ Նարեին օգնելու համար, Getaway non-profit-ով, անապահով ընտանիքներին օգնում, իրենց համար գնացինք Զարես Սինանյանի մոտ, հարցնում եմ պարոն Սինանյան,
ինչով կարող ենք այս non-profit-ին օգնել, քանի որ այս մարդիկ արդեն այսքան գումար են ներդնում աշխատանք եւ այլն, չէ՞ որ ուզում են օգնել։ Այդ օգնությունը գալիս է Հայաստան, մի հատ էլ պետք է այդ օգնության համար վճարել, մաքսատանից անել, որ տանել օգնություն տալ, այսինքն այդ գումարը, որ մաքսատանը տրվում է օգնությունը վերցնելու համար, կարելի է մի 4 ընտանիք էլ օգնել։ Ասենք, այսպես մի հատ խնդիր կա, բայց փառք Աստծո Պարոն Սինանյանը մեզ օգնեց այդ հարցում ու going forward իր հետ կապի մեջ ենք լինելու ու այդ խնդիրը լուծվելու է, այսինքն չպետք է տենց բան լինի, ինչպես ասենք humanitarian aid-ը գալիս է, մաքսատանը պետք է գումար վճարես, որ տանես օգնես։ Ասենք այդ հարցը, որ լուծվում է, ահագին թեթևանում են հարցերը, ասենք կարելի է ավելի շատ ընտանիքներ, ընտանիքները արդեն բավականին կան, որ օգնություն ստացել են ու դեռ ստանում են։ Հիմա արդեն որ այդ մաքսայինի հարցը չկա, այդ գումարը, որ տրվում էր մաքսատանը օգնության վերցնելու, այդ գումարը կտան նորից անապահով ընտանիքներին։ Ես ինքս անձամբ գումարներ եմ հատկացրել զինվորներին, որ գնացի տեսա հիվանդանոցում, դե հիմա արդեն որ մեր զինվոր website-ը դուրս գա, արդեն բոլորը կօգտվեն, բոլորին օգնություն կհասնի, բոլորին, անխտիր։ Շնորհակալություն Անուշ, շնորհակալություն կապի դուրս գալու համար եւ իհարկե մաղթում ենք ձեր աշխատանքներում հաջողություն ու արդյունավետ ընթացք, շնորհակալ եմ։ Մերս Մհեր ջան։ Հարցատև դաթարից անմիջապես հետո եւս մեկ տեսակապ մի կնոջ հետ, ում ամուսինը կամավորական սկզբունքով մասնակցել է Արցախյան վերջին պատերազմին, վերջին ռազմական գործողություններին, ցավոք նա զոհվել է պատերազմում, իսկ նրա տղան հաշմանդամություն ձեռք բերել։ Այսօր կինը հայտնվել է ծայրահեղ վատ իրավիճակում եւ մենք կփորձենք պարզել, թե ինչով կարող են գուցե մեր հեռուստատեսողները կամ ինչպես կարելի է հասկանալ այս կնոջ պատմությունը։ Կարճատև դաթարից անմիջապես հետո մնացեք բարի լույս հայերի հետ։ Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում եւ ծրագրի այս հատվածում ունենք տեսակապի հնարավորություն դեպի Հայաստան, Երևան, որտեղ մեզ հետ կապի է դուրս եկել Ռուզաննա Սաֆարյանը, ում ամուսինը Արցախյան պատերազմի ընթացքում կամավորությամբ մեկնել է սահմանագից, պաշտպանել երկիրը եւ պատերազմի ընթացքում ցավոք զոհվել։ Տիկին Ռուզաննա, ողջույն, շնորհակալություն կապի դուրս գալու համար, նախ ընդունեք մեր ցավակցությունները եւ շնորհակալ ենք, որ ժամանակ եւ ուժ գտաք դուրս գալու զրույցի։ Չեմ հարցնում ինչպես եք, որովհետեւ հասկանալի է, թե ինչպիսին է պատասխանը։ Տիկին Ռուզաննա, կպատմեք այդ օրերի ձեր ապրումների մասին, ինչպես եւ ձեր որդին եւ ձեր ամուսինը մեկնեցին Արցախ պաշտպանելու մեր երկիրը։ Ամուսինս, երբ որ լսեց, որ արդեն պատերազմը սկսել, անմիջապես կամավորագրվեց։ Ինքը իհարկե երրորդ պատերազմի մասնակից է, եղել է եւ Շուշիում, եւ 10 Փետրին, եւ հիմա։ Հենց իմացավ, մի անգամից կամավորագրվեց, տղայս էլ վերցրեց հետը, ասեց պետք է գնանք, որ հաղթենք։ Անկոր, որ պետք է բոլորը գնային, բայց ինքը իրա տղայի վրա կարար առաջնահերթ ասել, որ ինքը պետք է իրա հետ լինի։ Այդտենց գնացին, տղաս ուրիշ խրամատում էր եղել, ամուսինս ուրիշ։ Այդ ATS-ի վաճառով, որ եկել էր, որ արդեն պետք է ռմբակոծ էր պոստը, այդտեղ շատ երեխեք քնած են եղել։ Ամուսինս, որ տեսել է, որ պետք է հեսա ռմբակոծեն, բոլոր երեխեքին հարկելու համար արտնացրել է, աստա վեկացեք, վեկացեք, շուտ անցեք ենքոն, որպեսի, որ ասմա, որ տեղը, որ նկարագրվում էր, հենց այդ տեղը անմիջապես պայթացնում էին։ Երեխեքին փրկելով հանելա դուրս, ինքը 3 հոգու չի կարողացել հասնի փրկվի, 3 հոգու մնացել են, բայց մի 20 երեխա հետ, ովքեր որ եկել էին, պատմում էին, ինչքան ինքը գորալով մի կերպ քնած լուսատեմին է եղել, էլի հասել կարացել է երեխեքին հանի դուրս, բայց ինքը ցավոք չի կարացել դուրս գա, տղասել ուրիշ պոստում ա եղել, մարդը ուղարկած եղել, որ գա իրան տեսնի, այդա ինքը հենց դուրս ա եկել, իրանց պոստն էլ են պայթացրել։ Փառք Աստծո, ձեր տղան այսօր ողջ ու առողջ վերադարձել է ձեր կողքին է։
Տիկին Ռուզաննա, ինչ օգնություն, ինչ օժանդակություն եք ստացել այս ընթացքում պետությունից, արդյոք, չգիտեմ, որևէ կերպ մեղմվել է ձեր հոգսերը այս ընթացքում, որովհետև ի վերջո դուք նաև բացի մեծագույն կորստից ձեր կյանքում, այժմ կանգնած եք հավանաբար որոշ խնդիրների առաջ. Դե միայն ստացել ենք 700,000 դրամ իր մահվան փողը, ուրիշ ոչ մի աջակցություն, ոչ մի բան չենք ստացել, թե հետո կտան չգիտեմ, ասենք ձելևձրով հեռուստացույցով տեսնում ենք էլի, որ ասում են, որ պետք է տան կամ ինչ-որ բաներ, բայց էլ ոչինչ չենք ստացել. Իհարկե դոկումենտները ուզել են, պատրաստել ենք, տպել ենք, բայց առայժմս ոչինչ չենք ստացել. Արդյոք ինչ-որ, չգիտեմ, անհանգստացող վերաբերմունք նկատում եք ձեր անձի նկատմամբ, ձեր ընտանիքի նկատմամբ, հոգատարություն պետության, հասարակության, պաշտպանության նախարարության, ինչ-որ գերատեսչությունների կողմից, մարդկանց կողմից ի վերջո, որովհետև այժմ դուք պետք է պարզապես իհարկե սկայեք ձեր կորուստը, այլ ոչ թե մտածեիք տարբեր խնդիրների մասին, արդյոք այդ վերաբերմունքը նկատելի է ձեր կողմից? Առայժմս ոչ մի վերաբերմունք ցուցաբերում չի եղել, չեմ կարող ասել, մենք է շատ, նենց, շատ ոչ լավ, ոչ վատ վիճակում ենք էլի, այսպես ասած, դե տան աշխատող ուժի ինքներ գնաց, դենց էլի, Տիկին Ռուզաննա, նաև հոգեբանական մի շարք ասպեկտներ կան, չգիտեմ, դժվար էր հետևել թեկուս հեռուստատեսությամբ, ազգային սկի օրվա ընթացքում, ազգային պանթյոնում տեղի ունեցած միջադեպը, այդ մասին ինչ կասեք, եթե դուք ենտեղ եք եղել և ինչ զգացողություններ ունեիք, երբ ժողովուրդն ու ժողովրդի մեկ այլ հատված բախում ունեցավ, երբ Հայաստան Հանրապետության վարչապետը եկավ ընտեղ ծնողներից ոմանք կամ շատերը, ես չեմ ցանկանում գնահատականներ տալ, չցանկացան նրան ընտեղ տեսնել, հավանաբար եղան մարդիկ, ովքեր ցանկացան տեսնել, այդ ամենը արդյոք ստվեր չեր գցում ձեր այդ հիշատակի արարողության, ձեր հոգեվիճակի, ձեր ցավի, ձեր ապրումների վրա, որովհետև ի վերջո դուք պետք է որ չտեսնեիք նման բան այդ օրերին։ Ապրում ունենային, որը տենց խառնաշփոթ լիներ, բայց դե ոնց որ ասած ամեն մարդ իր սկով, իր բանով, ասենք զոհով գնացել ենք, ճիշտ անտեղ ենք եղել, ամեն դեպքում սիրուն չէր, ցանկալի չէր այդ ձևով, որտեղ ինչքան չենի հայ ենք էլի, հայը հայի դեմ պետքա դուրս չգա, այն էլ այդ կարգի էլի, մի քիչ պետքա զսպվածություն լիներ էլի, ես այդ կասեմ, հետ սիրուն բան չստացվեց։ Տիկին Ռուզաննա, նաև ինֆորմացիայի տեղեկատվության մասին, երբ ձեր որդին և ամուսինը մեկնել էին պաշտպանելու երկիրը, վստահ եմ, որ շատ հաճախ հնարավորություն չկար նրանց հետ կապի դուրս գալու, տեղեկատվություն ստանալու, նրանց մասին լրատվամիջոցներն էլ, այդ թվում նաև մենք հաղորդում ենք այն ամենը, ինչ տրամադրվում էր պաշտպանության նախարարության խոսնակի և ծառայության կողմից, այդ ինֆորմացիայի պակասը, հետո հաղթելու ենքը և արդյունքը պատերազմի, արդյոք ակնկալվում էր, սպասելի էր ձեր կողմից, թե շոկային եղավ ձեզ։ Շատ ենք սպասում, որ պետք է հաղթեինք, էլի եմ ասում, պարկասը, որ ամուսինը չտեսավ էս պարտությունը, ինքը շատ ծանր կտաներ, որովհետև շատ հայրենիքի նվիրված մարդ էր, դրա համար, որ պատերազմի անուն լսում էր կամ իշմորվեն, առաջին ինքներ գնում, կարմավորագրվում, քառորյա պատերազմի ժամանակ, որ մարդիկ 4 օր մնացին, ինքը գնաց 45 օր մնաց, որ մինչև ամեն ինչ կարգավորեց, նոր վերադարձավ։ Իսկ իրանց իր զոհվելու օրերին ես սպասում էի, ոչ մի տեղեկություն չունեի, միջով 5 օր էր, ընդհանրապես ոչ մի տեղեկություն չունեի, մինչև որ տենց դաժե հարևանները բանը իմացել են, ինչ չէին ասում էլի, սպասում էի, որ տեսնեի հլը նորություն կունենամ, են էլ իմացա տղաս, որ ընդեղ էր եղել, իրան ուղարկել էին տուն, բայց չէին ասել էլի, որ հայրը զոհվել է, ասել էին 4 օրով գնում ես տուն, իրան ուղարկեցին, ինքը եկավ, առավոտ շուտ հասավ տուն, տեսա, որ իրան շատ տխուր են դիմավորում,
Ասեց, ես դուք չգիտեք, ես որտեղից եմ գալու, ինչի՞ չեք ուրախանում իմ գալու համար։ Նոր հետո այն մյուս տղաս կամաց-կամաց ասեց, էլի, որ ինքը ճիշտ ծանր տարավ, որովհետև դիակներին բարձել էին, հետև իրան են ստացել էին դեմը, ուղարկել էին, ոչինչ չէին ասել, որ հայրը ծովել է։ Տիկին Ռուզաննա, ձեր խոսքում մի բան նշեցիք, որ լավ է, որ ձեր ամուսինը չտեսավ այդ պարտությունը, երբ դիտում ենք հարցազրույցներ ձեր ամուսնու բանակային, ռազմական, մարտական ընկերների հետ կամ 90-ականներին կամ նույն քառորդյա պատերազմին մասնակցած հայ զինվորների, բարձրագույն պաշտոն զբաղեցնող սպաների կամ առհասարակ իհարկե այդ ներողություն այդ հաղթանակի այսպես բերկրանքը կիսող մարդկանց, նրանք բոլորը նշում են, որ նրանք ժամանակին կոչվում էին ազատամարտիկներ և այժմ չգիտեն, թե ինչպես պետք է կոչվեն։ Այդ մասին ինչ կասեք և չգիտեմ, արդյոք ձեր որդին, օրինակ, պատերազմին մասնակցելով և անցնելով իհարկե այդքան մեծ դժվարությունների միջով, ինքը ակնկալում էր կամ տեղեկացված էր այս պարտության մասին ընթացքում։ Չէ, պարտության մասին իհարկե ոչ, մենք գիտենք, որ պետք է հաղթենք, ոչ մի անգամ պարտություն չի եղել, դրա համար մենք սպասում ենք հաղթանակի, շատ անակնկալ էր պարտությունը, շատ, նույնիսկ մինչև հիմա չեմ հավատում, որ մենք պարտված ենք, ու չեմ էլ համարում, որ պարտված ենք։ Ամուսնուս դակումենտներն էլ էին ուզել, ասենք, Ղարաբաղից, իրան նորից հետ մահու հերոսու կոչում պետք է տան, հիմա սպասում ենք երևի ամուսի 28-ի համար վաղվա համար կարողա։ Շնորհակալ եմ Տիկին Ռուզաննա, ձեզ իհարկե առողջություն և մեծ այսպես համբերություն ենք մաղթում։ Մաղթում ենք նաև, որպիսի կարողանան գոնե այնպես անել, որպիսի դուք մեղմեք ձեր կենցաղային կամ տարբեր ֆինանսական խնդիրներ։ Մենք շնորհակալ ենք ձեզ կապի դուրս գալու համար և շնորհակալ ենք նաև ամենի համար։ Շնորհակալություն։ Տեսնենք, հաղթանակի սպասենք։ Այո։ Ես ուզում չեմ կտրում։ Դե հենց դա էլ ձեր նման մարդիկ, ովքեր դաստիարակում են որդիներ, ովքեր մեկնում են պատերազմի և վերադառնում, ապա հենց դա է հույսներ շնչում, որ գուցե ապագայում այդ հաղթանակը կրկին մերը լինի։ Շնորհակալ ենք ձեզ կապի դուրս գալու համար, կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք բարի լույսերի հետ։